Տեղի խնդիրներից արդեն մեկ շաբաթ գյումրեցիները հազգնում են վճարելով 10-ից 20 դրամ ավելի։ Գնաճը պայմանավորված է համաշխարհային շուկայում արտանագրված ցորենի եւ այլուրի գների բարձրացմամբ։ Այսպես պատճառաբանում են խանութներին հաց մատակարարող ընկերությունները։ Բոլորի համար, սակայն, անհասկանալի է մնում այն, թե հացի գինը ինչու է միայն Գյումրիում բարձրացել ու հացամթերքի շուկայում գնաճն ինչու չի նկատվում նաեւ հանրապետության մյուս քաղաքներում։ Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամները օրերս հատուկ ուսումնասիրություններ են իրականացրել Գյումրու հացամթերքի մտերքի շուկայում եւ առաջիկայում պարզ կդառնա կամ այական են ցանկացումները թե ոչ։ Այլ մանրամասներ կներկայացնի Հերմինե Մկրչյանը։ 2012 թվականի համար կառավարությունը ծրագրում է, որ գների աճը չպետք է գերազանցի 4%-ը, քանի որ եթե այն հասնում է 10%-ի, ապա երկրում առաջանում է լրջագույն սոցիալական խնդիր, հայտարարել է վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Հացամատերքի շուկայում արձանագրված մոտ 10%-ի գնաճն ըստ գյումրեցիների արդեն իսկ սոցիալական լուրջ խնդիր է առաջացրել Շիրակի մարզում։ Մեկ շաբաթ է գյումրեցիները հաց գնում են բարձր գներով, ինչը որոշակիորեն անդրադարձել է շատերի ընտանեկան բյուջեի վրա։ Մի օրվա չէ, բան չէ, ամսվա մեջ օր հաշվես է, տարբերությունը շատ շատ է։ Մի հացը չես առնի, երկու հաց շատ կառնես, տարբերությունը շատ մեծ կեղնի։ Մենք չենք նկատի ուրիշն ծելը։ Չի դեմ, ես որ հարաբուտ առել եմ 130-ով։ 7 հատ կառնին, 8 հատ կառնին, դե շատ որենք շատ կառնին, քիչ որենք քիչ կառնին։ Եթե ասեն գինն էլ գնի, ուրեմն քաշը կգնի։ Հացն էլ մարդիկ արդեն գրամներով են օգտվում։ Հացի գների տատանումները չարաշահումների թե օբյեկտիվ հանգամանքների արդյունք են։ Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ներկայացուցիչների կողմից օրերս Գյումրու հացամտերքի շուկայում իրականացված ուսումնասիրությունների արդյունքները դեռ չեն հրապարակվել։ Այն որ Գյումրու հացի փռերում այս օրերին հատուկ ստուգումներ են կատարվում, չեն հերքում նաև հաց թուխները։ Հանձնաժողովականները հիմնականում ուշադրություն են դարձնում այն խնդրին, թե հացը փռերից ինչ գնով է առաքվում վաճառակետեր։ Սակայն հաց թուխների կարծիքով հիմնական խնդիրն առկա է ցորենի ու այլուրի շուկայում, բայց օրինակ տնտեսագետ Արթուր Արաքելյանն ասում է, թե համաշխարհային շուկայում ցորենի ու այլուրի գներն այնքան աննշան են բարձրացել, որ դա հացի գնի բարձրացման հիմք համարելը սխալ կլինի։ Սովորական մեր հիվանդությունը դեռ միայն խոսք կա գների բարձրացման մասին, մենզանում արդեն առաջընթաց տեմպերով այդ գինը բարձրանում է։ Երևանում ինչքան գիտեմ, առաջ օրը բարձրացավ, այդ հացի կները հետագայում նորից նվազեցին նույն մագարտակին, հասան մինչև բարձրացում։ Իսկ Գյումրիում դե մենք միշտ առաջամարտիկներ ենք, դրա համար մեզանում պետք է բարձրանա։ Գյումրու շուկայում այլուրն էլ ցորենն էլ դեռ թանկներով է վաճառվում։ Գնային իջեցումներ չեն սպասվում, քանի որ ինչպես վաճառակետերից փոխանցեցին, նախորդ ամսվա համեմատ օրինակ այլուրի գինը ներկրող ընկերություններն են բարձրացրել։ Ըստ տնտեսագետի, որքան էլ խոսվում է Հայաստանում արձանագրված հացահատիկի բարձր բերկատվության մասին, միևնույն է, մեր երկիրը դասվում է հացահատիկ ներկրող երկրների շարքին, ու համաշխարհային շուկայում արձանագրված ցանկացած գնային տատանման հայաստանյան շուկան շատ արագ է արձագանքում։ Հայաստանը հացի առումով, ու նաև մյուս մտերկների ինքնապահ երկիր չէ։ Եվ գերակշիռ մասը ներմուծվում է արտաքին շուկաներից և մասնավորապես Ռուսաստանից։ Եվ վերջին հաշվով, եթե համաշխարհային շուկայում իրոք գների բարձրացում է տեղի ունենում, ապա մենք էլ կազմելով այդ համաշխարհային շուկայի մի մասը, բնական է մեր մոտ այդ գները պետք է բարձրանան։ Ծորենը այս տարի շատ շատ էր, Ռուսաստանից էլ ինչ որ եկել է սերմը ու լավ էլ բերքը հավաքեց, բայց որ այդպես չլիներ։ Մենաշնորը մեր տունը քանդեց։ Սակայն կոնկրետ այս դեպքում ըստ Արթուր Արաքելյանի, Գյումրիում հացի գների թանկացումը պայմանավորված է հաց արտադրողների ներքին համաձայնությամբ։ Մեր քաղաքում հաց արտադրողները բոլորը մանր փռեր են, մանր ձեռնարկություններ են, եւ դրանից յուրաքանչյուրի զննությունը բավականին լուրջ և դժվար գործ կստացվի։ Բայց, երբ որ մի անգամից բարձրանում է չարտարացված այդ թվում, նաև ստեղ արդեն կա համաձայնության գալու, այսպես կոչված կարտելային համաձայնություն։ Իսկ հացի փռերից հակառակն են պնդում, այսօր հաց արտադրող ընկերությունների մի մասը աշխատում է վնասով, իսկ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովից զգուշացրել են, թե վարչական տուգանքներ կկիրառվեն այն ընկերությունների նկատմամբ, որոնք գնացել են հացի գնի բարձրացման։ Հերմինե Մկրչյան, Համբարձում, Պապոյան, Գալենյուս։